Ողջույն, այսօր Սիվիլնետի հյուրն է հոգեբան, հասարակագետ Սոնա Մանուսյանը։ Ողջույն, Սոնա։ Ողջույն, Սոնա։ Ես շնորհակալ եմ այս հրավերն ընդունելու համար, որտեղ խոսելու ենք մի թեմայի մասին, որի մասին դժվար է խոսել։ Պատվաստումներ, պատվաստումների շուրջ տիրող տրամադրություններ, հանրության շրջանում այս տիրող այս մերժումը, ես ուզում եմ նախ հղում անել երեք սոցցանցերում մեծապես տարածվող մի հետազոտության, որն անցկացրել էր Եվրոպայի հիվանդությունների վերահսկման կենտրոնը, երևի թե տեսել ես այդ քարտեզը, բայց հպանցիկ, այո, այնտեղ համեմատություն էր տարվում արևմտյան Եվրոպայի և հետ խորհրդային հանրապետություններում, արևմտյան Եվրոպայի երկրներում և հետ խորհրդային հանրապետություններում պատվաստումների տարածվածության և ցուցանիշների միջև Հայաստանը հետ խորհրդային հանրապետությունների շարքում վերջում էր 7% պատվաստումների ցուցանիշով, ինչ խոսք շատ տխուր է և մտածելու տեղիք է տալիս իսկապես ինչու այսպես։ Մենք կարող ենք անվերջ խոսել, որ դե միֆերն են մեղավոր, դե ապատեղեկատվությունն է մեղավոր, դե հակապատվաստումային քարոզիչներն են մեղավոր, բայց այստեղ կան այլ շերտեր, գուցե անտեսանելի շերտեր, դու ընդհանրապես ինչպես ես վերաբերվում այս երևույթին։ Ինձ ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել քննարկման հարթակ տրամադրելու համար։ Իսկապես բարդ թեմա է և ես ուզում եմ հենց խոսակցությունը սկսել դրանից։ Մենք խոսում ենք բարդ թեմայի մասին, այսինքն ես կանխավ ուզում եմ ասել, որ պետք է լինեն վերապահումներ, պետք է զգուշությամբ խոսենք ընդհանրացումներ անելիս, հասարակությունը այսպիսին է, այնպիսին է։ Մենք վերջերս նաև դա ենք շատ հաճախ լսում և մարդիկ մեծ վստահությամբ խոսում են, թե հասարակությունը ինչու այսպես չի անում կամ այդ զգուշությունը կարևոր է, որտեղ ի վերջո մենք մեղադրում ենք հասարակության, որ ինքը հետազոտությունի վրա չի ուզում հիմնվել, բայց հասարակության մեղադրողները կամ քննադատողները եւս առանձնապես հետազոտություններ չունեն ձեռքի տակ հասկանալու համար, թե ինչու ի վերջո մարդիկ դիմադրություն ունեն, ասես ասած բավականին համառ դիմադրություն ունեն, մի քիչ ոնց որ թե կոտրվում է վերջերս պատվաստումների թեմային։ Ինքին պատվաստումը, որը նոր պատվաստանյութերի հիման վրա է, քննարկման ենթակա թեմա է։ Ուղղակի ցավոք սրտի մեր հասարակության մեջ առավել ևս, բայց նաև ողջ աշխարհում ամեն ինչ բևեռացավ այս հարցի շուրջ, այսինքն դու կամ անձի վաքսես կամ պրովաքսես եւ այդ միջանկյալ բանավիճային խոսակցությունը ոչ մի կերպ չի կայուն հատկապես մեր մոտ եւ լարում է նաեւ մարդկանց միմյանց դեմ, լարում է մարդկանց միմյանց դեմ եւ առաջացում է նաեւ արհեստական դասակարգում, որտեղ դու անպայման մի կետում պետք է հայտնվես, դու որովհետեւ եւ երբ ընդգծված օրինակ գրող է լինում պատվաստման դեմ, դու արդեն քեզ որպես քաղաքացի կարող ես պարտավորված գալ պաշտպանել պատվաստումը, բայց մեկ այլ կոնտեքստում դու կարող ես նաև քո մտավախությունը հայտնել, որովհետև ի վերջո մարդ ես եւ ունես զգուշավորություն եւ ինքդ էլ ունես քո մարմնի հանդեպ ինչ որ հոգածություն, որի հետ կապված կարող ես, այո, վստահ չլինես ինչ որ, բայց սա այլ խոսակցություն է։ Ինձ իսկապես հետաքրքիր է, մենք ինչ վստահությամբ կարող ենք խոսել պատճառների մասին։ Անձամբ կարծում եմ, որ հիմա այդպիսի մի ինչ-որ բան եմ նկատում, որ պատճառաբանությունները ոնց որ շփոթում են պատճառների հետ, կամ գոնե անցկացնում են բոլոր պատճառաբանությունները պատճառների տակ։ Ինչ նկատի ունեմ, երբ մարդը օրինակ ասում է, ես չեմ պատվաստելու, որովհետև չգիտեմ, չի պավորում են կամ այս են անում, այն են անում, ես չեմ կարող վստահ լինել, որ նա չի պատվաստվում դրա պատճառով, նա գուցե այլ մոտիվ ունի դիմադրելու, որը սա պատրվակ է պարզապես, այո, դա պատճառաբանություն է, որովհետև ընդհանրապես մարդուն բնորոշ է իմաստավորել իր վարքը, նա պետք է իմաստավորի իր վարքը եւ պետք է հիմնավորի իր վարքը ըստ տվյալ մշակույթում, տվյալ հանրության համար ընդունելի, հա, ինչ որ պատճառաբանություններ, հղումներ անելով ինչ որ ճշմարտությունների, այլ հարց է, թե ինչու են դրանք ճշմարտություններ, դա իսկապես խնդիր է, ինչու են այդ միֆերը ճշմարտություններ մեծ զանգվածների համար, դա իսկապես խնդիր է, բայց ես կարծում եմ, որ մենք միջուկին չենք հասնում, երբ ընդամենը հիմնվում ենք մարդկանց խոսքի վրա և մտածում ենք, որ ինքը չի պատվաստում, որովհետև ասում է, որ եկել են, որ այսպես անեն, այնպես անեն, ինքը ուղակի չունի այն լեզուն, ռացիոնալ լեզուն, որով կարող է փորձել պատճառաբանել այն, ինչ որ իսկապես իրեն, և ով պետք է իրեն օգնի հասնել այդ միջուկին և խոսել այդ լեզվով։ Լավ, եթե ինձ ուզում են չիպավորել կամ օրինակ որ մետաղադրամը կպնում է ձերքին, ուրեմն չգիտեմ, այնտեղ ինչ-որ նույնպես դավադրապաշտական ինչ-որ տեսությունների և պրոցեսների հետ գործ ունենք, այդ ամենը պատճառաբանություն է, իսկ որն է խորքային, այսինքն ինչ պետք է աներ, օրինակ, չգիտեմ, պետությունը, առողջապահության նախարարությունը, մասնագետները,
գիտությունը արդյոք պետք էր ավելի հանրամատչելի ձևով բացատրել, թե ինչպես է աշխատում պատվաստանյութը, ինչ է անում, ում բաց թողումն է սա ի վերջո։ Բաց թողումները ընդհանրապես տարիների պատմություն ունեն ու կարծում եմ, որ այս ցնցումը չէր կարող միանգամից ամեն ինչ տեղը գցել, ավելի շատ այդ վատ դասավորված բաները ավելի էր ոնց որ տեղը խախտելու, եթե այդպես համեմատեմ։ Մեկ մեղավոր կամ մեկ պատասխանատու դժվար է ինձ առանձնացնել, ու ինստիտուտների քննադատությունը լիովին տեղին է, բայց մի քիչ այս խոսակցության համար երևի կենտրոնական չի, ես ավելի շատ ուզում եմ ինքս էլ եմ ինձ այդ հարցը տալիս, ինչն է իրականում հավանաբար մարդկանց մոտ առաջացնում այդ հիմադրությունը, գուցե ինչ-որ անգիտակցական ավելի շերտեր կան, այն որ դու ասացիր շերտեր, հա, որ մարդկանց ոնց որ հետ են մղում պատվաստումից, առաջացնում են այդ այսօր է գուցի այդ ոնց որ միտումը։ Ես օրինակ մտածում եմ, որ նախ, հա, ի պատասխան հարցերից մեկի, ընդհանրացումներ անել պետք չի։ Մենք գործում ենք հասարակության տարբեր շերտերի հետ։ Հետևաբար ես նույնպես չեմ կարող ասել, ինչպես խոսել հասարակության հետ։ Պետք է հասկանան, որ տարբերակված պետք է լինեին այդ լեզուները, եւ ըստ էության, այո, խնդիրներից մեկն այն է, որ շատ ընդհանրացված լեզուով են խոսում, եւ ինստիտուտները, եւ ասենք սոցիալական գովազներից սկսած, վերջացած, հա, մի միջին տիպի քաղաքացի են պատկերացում, որը համակված է միֆերով, բայց իրականում տարբեր են մարդիկ, տարբեր են նրանց գործելու մղող ազդակները, հետևաբար այն ինչ ես կասեմ, ավելի շատ էլի իմ ընդհանրացումն է, ես էլի մեծ վերապահումներով եմ խոսում, վստահ չեմ, որ թե դա քանի հոգու է վերաբերում, այսինքն վստահ չեմ, որ դա գերակա պատկերն է, բայց իմ տպավորությամբ մենք ամեն դեպքում ունենք ինչ-որ գերիշխող տենդենսների հետ, որոնցից մեկն այն է, հասարակության մեջ տարածված, հա, որ մարդիկ պաշտպանվելու ոչ արդյունավետ իրականությունից պաշտպանվելու սովորութային, այսինքն իրանց ձևերն ունեն, որոնք նաև այլ խնդիրների դեպքում ենք մենք այսպես ասած կիրառել, ու դա իներցիայով նույնպես հիմա կիրառում, այդ պաշտպանությունը գալիս է վտանգվածության զգացումից, իմ տպավորությամբ, որ մեզ ուզում են, մեզ ուզում են, ու այդտեղ լրացուցիչ դեր ունի այն, որ մենք մեր սեփական գիտությունը առանձնապես չենք ունեցել, մեղմ ասած, հետևաբար ցանկացած, օրինակ, դրսում մշակված, հա, գիտական ձգբերում, այո, միանգամից առաջացնում է շատ մարդկանց մոտ, կամ առնվազն գոնե հետո կարողանում են դա մանիպուլացնել, առաջացնում է վտանգվածության զգացում, որ եթե դա դրսից բերված ինչ-որ տեսություն է, հա, դրսից բերված տեսություն է, դրսից բերված պատվաստանյութ է, դրսից եկած վիրուս է, դա ուրեմն վտանգում է քեզ, ինչ-որ բան է քո դեմ ուղված, եւ դրան գումարվում է իմ տպավորությամբ մեր մշակույթին մի քիչ բնորոշ իզոլացիոնիզմը, մենք ամեն ինչ միայն Հայաստանի նկատմամբ ենք պատկերացնում, նույնիսկ շատ մարդիկ, որ խոսում են, ես պատկերացնում, որ իրանք չեն պատկերացնում, որ ամբողջ աշխարհն է պատվաստվում ու դրա խնդիրը ունենում, մտածում են, որ ահա հենց իրենց կոդը, հենց իրենց հանրությունը, կարծում եմ, որ այստեղ պատերազմն էլ իր դերը խաղաց, այսինքն այդ վտանգվածության ընդհանուր զգացումը, խոցելիության, անպաշտպանության առաջ է բերում պաշտպանվելու ձևեր, որոնք հակառակ էֆեկտ են նորից ունենում, հա, ռեակցիայի է բերում։ Շատ հետաքրքիր անցում կատարեցիր, ու եւ հենց դրա մասին պետք է քեզ հարցնեի նաեւ, եթե չլիներ պատերազմը, մենք այսօր այլ իրավիճակ գուցե ունենայինք, այդ մենք իսկապես շատ ավելի խոցված ենք այսօր մեզ գում, նաեւ այո, ինքնապաշտպանական ռեակցիա է գուցե սա։ Կարծում եմ, որ մի մասի մոտ դա ինքնապաշտպանական ռեակցիա է, եւ ընդհանուր առմամբ եթե խոսենք, նույնիսկ եթե առանձին վերցած մեկը կասի ինձ վրա պատերազմը չի ազդել, դա շատ վստահ հայտարարություն կլինի, իրականում կոլեկտիվ տրավման շատ երկար տևական հետևանքներ ունենում, եւ հիմա մենք մտել ենք միջնաժամկետ հետևանքների փուլ, եւ այո, դեռ այդ մարդկանց մոտ այդ մերժման երևույթները կշարունակվեն, դեռ փոխադարձ ագրեսիան էլ կմեծանա, եւ այդ բևեռացումն էլ կավելանա, մենք շատ լուրջ խնդրի հետ գործ ունենք, եւ այդ իմ տպավորությամբ, այո, պատերազմից խոցվածության ու նաեւ այդ մի տեսակ լքվածության, անպաշտպանության, որ մենք մենակ ենք, մեզ մենակ ենք, ոչ միայն մենակ ենք, այլեւ մեզ ոնց որ կարծես մենք
չունենք էլ որևէ բան, հա, ոչ միայն օգնող չունենք, այլև կարծես բոլորը նաև մեր դեմ են, այդպիսի զգացողություններ, քաղաքական անպաշտպանությունը ոչ միայն, հա, ռազմական անպաշտպանությունը, այս կենսական շատ լուրջ բան է առաջացրել, նույնիսկ ինձ թվում է էքզիստենցիալին մոտ, որ արդեն մարդիկ ցանկացած արտաքին բանի էլ ավելի սուր կարող են արձագանքել այս փուլում։ Ինձ թվում է, որ պատերազմը այդ դեր ունեցավ եւ այո, փորձակար էր եւ ցանկացած իշխանության համար կլիներ այդպիսին, բայց այստեղ է պետք ինքներս մեզ ինչ որտեղ փորձենք, եթե չասեմ հակասել, հակափաստարկ բերել, օրինակ դες ընտրությունները վերահաստատեցին առնվազն 50%-ը 54%։ Հա, միևնույնն է, պատվիրակեց հասարակությունը այս իշխանությանը անել կարևոր գործերը, չէ՞։ Իդեպ դու քանի որ անցում կատարեցիր կներես ընդհատելու համար, քանի որ խոսեցինք արդեն ընտրությունների եւ ընտրությունների արդյունքի մասին, ընտրություններում գրանցված արդյունքն ինչ որ առումով նաեւ իրացիոնալ էր կամ վախերից դրթված արդյունք էր։ Ես չեմ բախերի արտացոլում եմ։ Ես չեմ կարող դա պնդել։ Իմ համար դա ավելի շուտ մեծ անվախության ու ինձ համար դեռ ավացայտելու ենթակա տարօրինակ անվախության դրսևորում էր, որովհետև բոլոր առումներով կարող ենք տեսնել ձախողումներ, այդ թվում նաև այն, թե ինչպես վարվեցին տեղեկատվության առումով, հա, հասարակության, բայց հասարակությունը միևնույնն է, տվե, դրամա ես ավելի շատ այստեղ հենց այդ չեմ սիրում այդ արտացոլումը սև սպիտակ, բայց ընդհանեն այդ դիխոտոմիաներով, հակասություններով մտածելու բաներ, այսինքն ես օրինակ իշխանության մաս լինելով այդքան վստահ չի ասի, որ ինձ վստահության քվե տվեցին, շատ ավելի մի տեսակ, ոնց ասեմ, շատ ավելի ոլոր-մոլոր երևույթ է սա, իրականում ընդեմ ինչ-որ մեկի ընտրեցին, ընդեմ ինչ-որ մյուսի, ընդվորում երկու տարբեր կողմներն են խաղարկեցին այդ ընդեմը, բայց միևնույն է, եւ խաղարկեցին վախերը նաեւ, այո, այո, վախերը, բայց կարծում եմ, որ միևնույն է, այստեղ հենց այդ բաժանելու, ոչ թե բաժանելու, այստեղ ոչ թե նա, այլ նա, այսինքն բովանդակությունից զրկված որևէ բան, ընդհանեն ընտրում ես սա, որպեսզի նա չընտրես, եւ այսինքն եթե դա լիներ վստահության քվե, մենք պիտի որ ավելի մեծ վստահության դաշտ տեսնենք նաև այլ ոլորտներում, բայց մենք դա չենք տեսնում, բայց փոխանին չենք տեսնում, նորից այդ հակադրվելն ենք տեսնում, այսինքն հիմա նույն իշխանությունը ռացիոնալ բաներ էլ որ ասում է կամ փորձում է հասարակությանը պատվաստել, մեծ մասը ովքեր նույն ալիքի վրա գուցե ընտրել են այս իշխանությունը, դիմադրում են, այսինքն դա ոնց որ մաքուր դիմադրություն է, եթե ասես ասեմ աբստրակտված արդեն որևէ թեմայից, լավ, այս որ ամփոստը որ դու ասում ես, որ անգամ քվետալով այսօր նույնիսկ լավ բաներին նույնիսկ չեն ասում, ոչ են ասում, սա նույնպես պատերազմի սխալ քարոշչության արդյունք էր ըստ քեզ, երբ մենք 44 օր մեկ մարդու պես հավատում էինք այն հայտարարություններին, որոնք հնչում էին, այնուհետև տեսանք իրականությունը, եւ այսօր մարդիկ ասում են, այ պատերազմի ժամանակ մենք տեսանք ինչ էին խոսում, ինչ եղավ, այսօր ինչի պետք է հավատանք նրանց։ Դե էլի էստա ինձ համար մի պատճառաբանություն է դաշտը, որտեվ իրեն գիտեմ, որ օրինակ իտարվեցում պատերազմի, կովիդը համաշխարհային խնդիր է, պատվաստումներ, այսինքն էլի մարդիկ ոնց որ հիմնավորումներ են փնտրում, բայց առնչություն կարծում եմ ունի, ես վստահ չեմ խոսի պատերազմը իր վարած տեղեկատվական, հա, արշավի մասով ինչպես ազդել, բայց ես կարող եմ ասել, որ մենք մեկ մարդու պես չենք հավատում, այստեղ էլ պետք է քանդենք ինչ որ բաներ, կամ չենք արտահայտվում գուցե, այո, հիմա տես այդ նույն, որ մենք ինչպես ենք սովորաբար հակազդում բոլորը, մարդիկ ընդհանրապես, որևէ շատ ստրեսային քո ոնց որ այդ պահի ռեսուրսներից մեծ դժվարությանը, ստրեսին, կամ կորստին, հա, եկեք գնանք, եթե գնանք կորստի դաշտ, մենք արձագանքում ենք մերժմամբ կամ վտանգին, առաջին բանը, որ մենք ասում ենք տենց բան չկա, մենք դա տեսանք COVID-ի սկզբնական փուլերում, առաջին մերժման թեման վարակի չլինելն էր, այո, հա, հետո արդեն մահացությունների չլինելն էր, այսինքն հետո որ դիմակը պետք չի, չի պաշտպանում, հետո անընդհատ մեր կար մերժումը, որ էլի ինչ որտեղ պաշտպանական է, որ էլի ինչպես ասենք թարս է աշխատում, բայց ինքը շատ համամարտկային բան է, սկզբնական փուլերի համար հասկանալի է, կամ եթե դու կորուստ ես ունենում, սկզբում դու մերժում ես, դա միչև ինչ որ աստիճան, պարզապես մեր խնդիրն այն է, որ մենք շարունակ
իներցավ շատ երկար մնացել ենք այդ մերժման մեջ։ Մենք նկատի ունես Հայաստանյան հանրությունը, այսինքն դա տարածված երևույթ է եւ ինչ որ չափով յուրաքանչյուրը կրում է, դա հիմա ես գալիս եմ պատերազմի թեմային։ Ինձ ավելի հետաքրքրում է, ճիշտ ասած, նախապատերազմյան շրջանը։ Մենք այդտեղից պետք է մեզ հարցեր տանք։ Էն թե ինչ է արել իշխանությունը, ինչ չի արել բանակը եւ այն սրանք, ոնց որ մենք չենք կարող այդ ամենը խառնած քննարկել։ Դա, բայց մենք հաստատ կարող ենք ասել, որ աղետալի էր ինձ համար գոնե են ստի աստիճանը, թեկուս պրոֆեսիոնալիզմի առումով, որով մատուցվում էր պատերազմական դրությունը, որովհետև իրականում որևէ հոգե ռազմական հոգեբանության մեջ չկա, որ դու պետք է միշտ ստես։ Այդպեսի բան չկա, բայց ինչևէ, բայց եթե մենք անք նախապատերազմին ստելա, մենք համ չգիտենք, համ գիտենք, որ պատերազմ է լինելու։ Ճիշտ է։ Էնպես չի, որ մենք չգիտենք։ Բայց մենք չենք ուզում հավատալ դրան։ Այո, այսինքն այդ մերժման, ոնց որ ասած, քրոնիկական բանը, որը բնորոշա ոչ պատերազմ, ոչ խաղաղություն այդ վիճակին։ Ջայլամի միգուցե նա է ասել, որ մենք չգիտենք, որ երեխան երիտասարդներ էին, հա, զոհվում սահմանին։ Անկեղծ չին, եթե մենք ասենք, որ մենք չգիտենք, թե ինչպիսին է բանը, մարդիկ համ գիտեն, համ չգիտեն, որտեվ երկակի իրականության մեջ էին։ Փառաբանվում էր բանակը, զուգահեռաբար բանակից մարդկանց փորձում էին ազատել, հա? Այսինքն այդ մերժումը ու երկակի իրականության մեջ ապրելու կոպիտ ասած կարողությունը մենք նաև տեսնում ենք այստեղ։ Ես չեմ կարծում, որ մարդիկ հիմա չեն հավատում, որ COVID-ը վտանգավոր է։ Ուղղակի այդ իներցիան արդեն ոնց որ դարձել է անարդյունավետ, բայց դեռ համառող ձև, ինչ որ խնդրի հետ բախվելու։ Մենք խնդրի հետ բախվելուց հիմնականում շարունակում ենք մերժման այդ Սա ինչ խորքային պատճառներ ունի։ Լավ, եթե սենց մասնավորեցնենք եւ լոկալ նայենք Հայաստանի մասշտաբով, որոնք են պատճառները, եթե նույնիսկ վերադառնանք պատերազմից առաջ ժամանակահատվածին, սա կրթության հետ կապ ունի, սա վատ կառավարման հետ կապ ունի, ինչ գործոններ կառանձնացնեիր։ Եթե ես հոգեբանի տեսանկյունից ասեմ, նշած այդ բոլոր ոլորտներն էլ կապ ունեն իհարկե, այն տեսանկյունից հոգեբանական, թե ինչպիսի անհատ է ձևավորվում։ Արդյոք ձևավորվում է անհատ, որը օրինակ ուժեղ է, կարողանում է առերեսվել խնդիրներին, կարողանում է ճանաչել, ընդունել վտանգներ, կարողանում է հակադարձել դրանց։ Թե օրինակ, տես, ես ինչ կուզեի, շատ կուզեի օրինակ, որ մեր չնայած դատեղի չունենա եւ հետ պատերազմը էլ ավելի կխորացնի, այն ինչ ցավով միշտ արձանագրել եմ, դասագրքերում նորից կշարունակվեն փառաբանվել զոհված հերոսները, հանուն հայրենիքի զոհվելը, բայց այդտեղից հանված կլինի իրական հերոսականությունը կամ համարձակությունը։ Օրինակ, եթե դրա փոխարեն սերնդին դաստիարակեն համարցակ ֆիզիկապես հոգեբանորեն, իսկ դա կոնկրետ դաստիարակություն է, կոնկրետ, հա, ոչ միայն ուղերձներ են, Բալիկջան էսպես արա, Բալիկջան էս ոտան որ արտասան, այլ կոնկրետ իրավիճակների մեջ դնելն է եւ այն, այսինքն եթե դա փոխանվեր իրական գործողությունների մակարդակում, ուրա հայրենասիրության փոխարեն, ուղղակի մարդ, որը կարողանում է իրեն պաշտպանել, իր կողքինին պաշտպանել, ինչպես նաեւ պաշտպանել իր տեսակետը, սա տարբեր շերտերի մասն է, ես ասում, սկսած ֆիզիկական պատրաստությունից մինչեւ սեփական միտքը կարողանալ հստակ ձևակերպել, փաստարկել եւ դիմացին օրինակ փաստարկներ լսել ու չվախենալ դրանից։ Մենք այդ առումով ենք շատ պաշտպանվող, այն որ մենք վախենում ենք, որ հանկարծ ինչ-որ մեկը մեր կարծիքը կհերքի ու միանգամից սենց մտնում ենք ինչ-որ խմբի մեջ, որ այդ խմբով պաշտպանվենք այդ կարծիքի դեմ, չէ՞, օրինակ։ Սթափ չենք տեսնում, չենք գնահատում իրողությունը անգամ պատերազմից հետո։ Անգամ պատերազմից հետո, դե պատերազմից հետո իրականում մենք շատ դժվար փուլ ենք մտել հանրության, ես չեմ ուզում մեղադրանքի լեզով խոսել, իսկապես դա կոլեկտիվ տրավմա է, ինձ թվում է, թե կուզ մի քիչ ընդհանրացված, բայց այդ տերմինը կարող ենք իրարել ու շատ աշխատանք կատանելու, հա, հասարակության, ես ոչ թե կասեի զարգացման, այլ առողջացման ուղղությամբ մեր ի վերջո հարաբերություններն են շատ խախտված։ Մարդիկ, եթե ցավը, տրորվածությունը, նսեմացվածությունը չի կարող ինչ-որ միտեղ դուրս գալ, ցիկլիպես պտտվում է ներսում, հետևաբար այդ բևեռները դեռ կարող են շատանալ։
ու սրա հետ կապված ես մի բան եմ ուզում ասել։ Օրինակ, եթե խոսում ենք ինստիտուտների մեղ ապատասխանությունից եւ այլն։ Ի վերջո, ինչպես էլ պատտվենք, հանգելու ենք ինստիտուտներին այդպես, չէ՞։ Հա, ես չեմ ուզում նսեմացնել կամ փոխարինել ինստիտուտների դերը անհատի, ես դա ամենևի նկատի չունեմ։ Ուղղակի երբ հոգեբանական տեսանկյունից ես նայեմ, իսկապես շատ կարևոր է թե ինչպիսի մարդ եւ ինչպիսի փոխհարաբերություններում է մեծանում եւ մենք արդյոք ունենք պատկերացում, թե այդտեղ ինչ կարող ենք փոխել, որ օրինակ, եթե ոչ մենք, ապա մեզնից 10, 20, 30 տարի ավելի փոքրերը այլ կերպ կարողանան, այլ գործիքներ ունենան, տարբեր մակարդակի խնդիրների հետ առերեսվելու, հա, ու անկեղ ավելի այդ բայց այդ դժվար է իրական, վտանգվածության այդ զգացումը, հետ պատերազմը կարող են բերել նրան, որ չէ, մենք էլի լրիվ ուրիշ ուղով գնանք։ Հիմա, բայց ինստիտուտների հետ կապված, առնվազն մի բան կար, որ ես անընդհատ նկատում էի, որ մարդկանց ասում են, չգիտեմ, դիմակ կրիր, որ ուրիշին պաշտպանես, դիմակ կամ ասենք պատվաստիր, որ հանուն հանրային առողջության։ Լավ է թե վատ է, այլ խնդիր է, բայց փաստ է, որ այդ ուղերձը չի աշխատում, որովհետև մարդուն, որը կծկված է իր խնդիրների մեջ, շատ դժվար է, մանավ ու իրեն վտանգված է զգում դրսից, ներսից, իշխանությունից, ընդդիմությունից, Սորոսից եւ տարբեր այլ, ասենք, բոբոներից, Բիլ Գեյթսից ներողություն, ոնց կաղացաշփոթը, ինքը չի կարող մտածել ուրիշի մասին, դա կեղծ է այդ իր հոգեվիճակի, այդ իր հոգեկան ստատուսի համար։ Հետևաբար ես օրինակ շատ կուզեի մի քիչ ավելի շատ խորհրդակցեին մասնագետների հետ, այսինքն խորհրդակցել են այնպես չի, որ օրինակ հոգեբաները պատրաստի պատասխան ունեն, հոգեբաներն է պետք է դնեին, օրինակ գլուխ կոտրեին, թե ինչը կաշխատի, բայց առնվազն եթե խոսքի մակարդակում ենք ուզում ազդել, ինչը շատ կասկածելի է Հայաստանի դեպքում, պետք է գոնե ասել պատվաստվի, որ պաշտպանվես, ոչ թե պատվաստվի, որ կողքինիդ պաշտպանես կամ դիմակ գրիր, այսինքն այդ կպնել առողջ էգոիզմին, ինչու ոչ, որտեվ մեզ անընդհատ թվում է, թե մենք մի ազգ ենք, բայց ոչ, այդպես չի հիմա, հոգեվիճակը այդպես ինչի առնվազն, մենք նաև չունենք հանրայինի այդպես ձևավորված գաղափար, ամենա անձից ենկոմ միավորը ընտանիքն է, հետևաբար ուղերձները այլ պիտի լինեին։ Սոնա, դու նշեցիր, որ ինստիտուտներն այստեղ աշխատանք ունեին կատարելու, հարցս հետևյալն է, իսկ իրենք ինստիտուտներն էլ այսօր օգնության կարիք ունեն, այդպես չէ, այսօր դու չունես այն տպավորությունը, որ ինստիտուտները պարզապես ինչ-որ տարերային գործողությունների մեջ են և իրենք էլ չեն գիտակցում, թե որ ուղղությամբ շարժվել, ինչ անել, այս իրավիճակից որն է ելքը։ Շատ կարևոր բան ես ասում, ես իսկապես ուզում եմ, որ ինչ քննադատություն էլ որ լինի, չլինի ուղակի սենց օթում մեղադրելու բանով, որովհետև ինստիտուտը ինձ համար աբստրակտ բան չէ, ինստիտուտը մարդիկ են իրենց այս կամ այն չափի կարողություններով, անձնակազմով, որը այս կամ այն չափի հմտություններ կամ մոտիվացիա ունի աշխատելու, հին ձևերով, իներցիաներով, նոր բաներ հասկանալու շատ կամ հետազոտելու շատ փոքր փորձով, ու այո, շատ նենց տարերային իրար հետ վատ կապակցված ինչ-որ ջանքեր են, ջանքերը կան, դա պետք է տեսնել ուղղակի։ Ջանքերը կան, բայց չեն համակարգվում։ Հա, չեն համակարգվում, որտեվ մենք նաև այդ շատ լուրջ, ոնց ասեմ, տարբեր ինստիտուտներ եւ ընդհանրապես հանրային տարբեր ոլորտներ հատող խնդիր է, մենք ընդհանրապես կազմակերպելու խնդիր ունենք, սկսած անձից, որովհետև իրականում դասիրակությունն էլ այնպեսին է, որ ես քո փոխարեն կանեմ, իհարկե փոխվում է, բայց ուզում եմ ասել, այդ կազմակերպչական ռեսուրսն էլ է սահմանափակ, ու այս պահին դժվար է ասել, որ իրանք կարող են այդ նույն ռեսուրսներով ավելի լավ աշխատել, բայց այո, իրանք էլ ունեն օգնության կարիք, շատ հաճախ եղել է, որ ես տեսել եմ, որ վայ, ես էստեղ կարող եմ ինչ բան ասել, գուցե օգներ, բայց դու էլ չես աշխատում այդտեղ կամ այդ պահին չես կարող, դու էլ ես ոնց որ սահմանափակ ռեսուրս, ու ստացվում է, որ չես հասցնում ինչ-որ բան ասել, որ կարող էր օգտակար լինել, ու վստահ եմ, որ շատ կան էլի մասնագետներ, որ կարող էին ավելի օգտակար լինել այս նույն տարբեր ոլորտում ռեֆորմների հարցում, բայց այդ հանդիպումը չի կայանում, հա, ինստիտուտի եւ մարդկանց միջեւ, շատ դժվար է այս փուլում, չգիտեմ, ես լավ չեմ պատկերացնում, թե ինչպես պիտի դա լինի, բայց ես շատ կուզեի, թեկուզ ուշացումով, բայց հետազոտությունները ի վերջո իրենց դերը
սկսեն ունենալ։ Մենք ունենք նման հետազոտություններ գոնե ընթացքի մեջ, եթե ոչ ավարտված։ Հետազոտություններ կան, իմ աչքով նաև ընկնում են սոցիոլոգիական հետազոտություններ, պետք է ասել, որ հետազոտությունները օգտագործելու փորձը ավելի քիչ է այնուամենայնիվ, քան հետազոտությունները։ Ինչը երևի թե վնասակար է։ Հա, ինչը, այո, որտեվ այդ տվյալը մնում է օդում, ինքը չի դառնում քաղաքականության։ Եվ հատկապես այդպես է հոգեբանական գիտելիքի դեպքում, ավանդույթը հոգեբանական գիտելիք ձևավորելու Հայաստանում հետազոտությունների հիման վրա, ոչ թե կարծիքների, ոչ թե գրքերի, եւ հետո դա ինչ որ էստաֆետով փոխանցել, գրեթե քաղաքականության մեջ ինտեգրելու գուցե։ Գրեթե զրոական, այո։ Հիմա տես, օրինակ մենք մեր ԵՊՀ անձ եւ սոցիալական միջավայր լաբորատորիայում ունենք մի ծրագիր, որը հենց գիտության պետական կոմիտեի կոմիտեի ֆինանսավորվում, մենք ենք դիմել, էլ, այսինքն դա մեր ծրագրային գաղափարն է եղել, հասկանալ COVID-ի կարճաժամկետ եւ երկարաժամկետ հոգեբանական հետևանքները։ Ու իհարկե առաջին ալիքի տվյալները, որ հավաքեցինք, դեռ պատերազմը չկար, հետո արդեն մյուս հատվածը տվյալների այն ժամանակ, երբ որ արդեն պատերազմը կար, հիմա մենք այս ալիքով մեր հետազոտության իդեպ ներառել ենք պատվաստման հետ կապված դիրքորոշումները հասկանալուն ուղված գործիքներ, եւ հուսով ենք ինչ որ բան հասկանալ այդտեղից, բայց մենք ավելի շատ նայում մենք ինչ անձնային պարամետրեր, օրինակ ինչ անձնային գծեր ավելի կանխորոշեն կամ կպայմանավորեն այս կամ այն ընտրությունը, վախից, պատվաստումից վախը ինչերի հետ կարող է փող կապակցված լինել, այսինքն որոշակի պարամետրեր եւ քանակական եւ որակական հետազոտությամբ դուրս կբերվեն, բայց այս պահին պետք է ասեմ, որ ինչ էլ որ մենք ստանանք, իրենք արագ արձագանքման համար չեն այդ տվյալները, իրենք ավելի շուտ կարող են երևի թե օգնել, որ հետագա նման իրավիճակներում, օրինակ, հղում անեն այդ աշխատանքին, ասեն, վայ, փաստորեն մարդկանց մոտ այսպիսի արձագանք կա, օրինակ։ Այդ հետազոտությունները դրվելու են իշխանության պաշտոնատար անձան ցեղաններին։ Այդ հետազոտությունները հանրայնացվելու են տարբեր հենց նաև մեդիա հարթակներով, եւ այդպիսի կոնկրետ բացահայտ նպատակ դրված չի հենց տանել քաղաքական, բայց ես հուսով եմ, որ ինչ որ մեկը կվերցնի այդ հետազոտությունը, կորոշի դա օգտագործել։ Ես դրա համար եմ ասում, էստաֆետի գաղափարը պետք է աշխատի, որտեղ հետազոտող ինքը չի կարող միանգամից նաև լինել պոլիսի անողը, այդ օղակները լավ կլիներ, որ աշխատեն նախորդ փուլի արդյունքների ամփոփման, ամփոփված արդյունքներից կարող եմ գոնե մի բան հիշել, որ նու եթե թարգմանեմ մի քիչ ավելի հասկանալի լեզու, այսպես ոչ շատ տերմինային, մարդիկ ավելի հակված են լինում կանխարգելիչ վարքի, կանխարգելիչ գործողությունների, համավարակային, այսինքն ընդառաջ են գնում կանխարգելիչ միջոցառումներին, երբ իրենք համոզված են իրենց սեփական գործողությունների արդյունավետության մեջ, այսինքն օրինակ այստեղ հետաքրիր բան կա, ոնց տալեն ուղերձ, որ մարդը հասկան, որ իրանից կախված է, էլի, որտեվ մարդկանց նաև ինձ թվում է մի քիչ երկրորդ, ոնց ասեմ, անուղակի առումով ձեռնտու է մտածել, որ ինձնից կախված չի, հա, գրավորականություն, գրավորականություն, որ ահա ինչը, սաղ սուտ է, ինձնից կախված չի, բայց այն մարդիկ, փաստորեն, եթե մի քիչ էլ բան անեմ, հա, պարզեցնեմ, հա, այդ կապը, այն մարդիկ, ովքեր ավելի հավատում են սեփական գործողություններով վերահսկողություն ունենալուն, նրանք ավելի հակված են, այո, այդ գոնե կարող ենք ասել, որ անձնային պարամետրա, որը աշխատում, անկախ մշակութային տարբեր բանից, որ էլի ուսումնասիրում ենք։ Վերջում ուզում խոսել այս գործընթացներում կանանց դերի մասին, ինչու, որտեվ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը օրերս նման գրառում արեց Facebook-ում, որ ես դիմում եմ Հայաստանի բոլոր կանանց, 1 միլիոն, չեմ հիշում թիվը, 1 միլիոնից ավել, որոնք բոլորը առողջապահության նախարարներ են, քանի որ տանը իրենք նման դեր ունեն, եւ դիմում եմ նրանց, որպեսզի հորդորեն ընտանիքի անդամներին պատվաստվել, պաշտպանվել եւ այլն։ Այս կնոջ դերն առանձնացնելը ինչ որ հիմք ունի իր տակ, չէ՞ որ կանայք հենց իրենք, հենց հաճախ նաեւ մայրերը իրենք են փորձում պաշտպանել ընտանիքին, օրինակ պատվաստումների, այսպես ասենք, վնասակար ազդեցությունից, իրենք են նաեւ հավատում այդ տեսություններին, ինչ կասես։ Մտածելու բան է, իրականում կարծում եմ, որ
պարոն Մուրադյանի, հա Մուրադյանի ռեկտոր, ուղերձը ինչ որ ինտուիտիվ առումով եւ իր դիտարկումների տեսակետից սխալ բանի վրա չի հիմնված, կա ի վերջո ավելի շատ կանայք են մենեջմենթը անում, հա, մենեջմենթական հարցերի եւ այդ խնամքի ու հոգատարության ուղերձը կարող է ավելի հասկանալի լինել կնոջը, բայց իսկապես այստեղ եւ ուսումնասիրելու եւ տարբեր խմբեր առանձնացնելու հարց կա, նայած ինչ մայր, նայած իր անվտանգության եւ պաշտպանության այսպես տեսությունը, կենցաղային տեսությունը որն է, պաշտպանել պատվաստումով, թե պաշտպանել կորոնավիրուսից, հա հա, թե պաշտպանել պատվաստումից, որտեղ տեսեք զուգահեռ բաներ են գնում, մեկ շատ այդ կոգնիտիվ հակասությունը, հա, իմացական դիսոնանսը, մի կողմից ասում են, որ պատվաստումով պաշտպանում ես, մյուս կողմից ասում են, որ պետքա պաշտպանվես ամեն ձևով պատվաստումից, այդ տեսակետից վստահ եմ, որ հանրության մեջ շերտեր կան, հետևաբար եթե այս ուղերձ ավելի հղկված լիներ, ավելի հասցեական, ինչ որ մայրեր ավելի լավ կարձագանքին դրան, ինչ որ կանայք, կարծում եմ, որ ամեն դեպքում ռեսուրս են կանայք, ուղղակի ինձ էլ դեռ պարզ չի, հասարակության որ շերտն ավելի հակված այդ պատվաստման ընդառաջ գնալու կամ դրա մեջ պաշտպանություն տեսնել, եթե այդ ուղերձը տեղ հասավ, այո, նա իր, այսպես ասած, ձագերին, իր ընտանիքի անդամները պաշտպան, բայց սա էլ ուղղակի իմ կարծիքով ուղղակի սենց փորձ է, ինչ որ կետային փորձեր են, որոնք հայեցակարգի մեջ չեն, եւ բարձի թե որը կաշխատի, բայց կարևոր է զանազանեցնել, կարծում եմ, բազմազանեցնել ուղերձները կարևոր է, էլ չասեմ, որ մի բան էլ եմ ուզում ասեմ, ընդհանրապես ուղերձների դերը նույնպես պետք է վիճարկել, մեր հանրության մեջ կարևոր խնդիրներից մեկը համարում եմ այն, որ խոսքի հանդեպ, խոսքի նշանակալիություն ընկած է, շատ է ընկած, շատ, այնպես որ մարդը կարող է հա ճիշտ է խելոք բան ասում, հետո մի ալիքը փոխի հակառակ բանը լսի, էլ ասի հա ճիշտ է խելոք բան է ասում, որում խոսքի թե վերբալ, այսինքն մակարդակում թե նաև գրավոր, այսինքն մենք օրինակ թվում է, թե մենք կարող ենք նայել այդ մարդ հակավակցինացիոն բան է գրել ու իրան դասակարգել հակավակցինացիոն խմբ, բայց մենք չգիտենք իրական, կարող է նույն մարդը 5 րոպե ուրիշ տրամադրությամբ լրիվ ուրիշ բան է գրում կամ լրիվ ուրիշ նյութով ազդվում, այսինքն մեր մոտ ուղղակի խոսում են խոսելու համար, այդ էլ կա էլի, այդ խոսակցություն, խոսքը բավականին արժեզրկված է, ընդ որում նաև մի ուրիշ բան է կա, որ կարդալ օրինակ երկու ինֆորմացիա եւ դրանց միջև տեսնել հակասություն, այսինքն հնադատական մտածողության տարերը նույնպես ոչ կրթության մեջ ոբան դրված չեն մինչ օրս, էլի, այսինքն մարդը երկու, ես բազմիցս տեսնում եմ, երկու իրար հակասող բաներ տեսնում, երկուսին է ծափարում եւ հավատում է, նա դժվարանում է տարբերակել, որ այստեղ իրար հակասող բաներ կան, այնպես որ ուղերձները ինչ որ դեր են ունենալու, բայց կարծում եմ, որ ավելի շատ մարդկանց պետք է դրդել վարքի, հետևաբար չեմ բացառում, որ ոչ այդքան հոգեբանորեն մշակված խոսակցությունը կազդի, այլ օրինակ շատ ինչ-որ կոշտ որոշում ենթադրենք, ու դա կարող է հետադարձ հետո վարքով ազդեցություն ունենալ մարդու գիտակցության վրա, սա էլ պետք չի էլի բացառել։ Շնորհակալ եմ, Սոնա, հուսամ մեզ հաջողվեց բացել որոշ մութ անկյուններ, թեև պարզ է, որ թեման շատ բարդ է և տևական հետազոտություններ են պետք լույս սփրելու համար այս հարցերի վրա։ Ես էլ եմ շնորհակալ, ես էլ ավելի շատ մեր խոսակցության կարևորությունը տեսնում եմ հարցեր բացելու, ոչ թե հարցերին պատասխանելու, որովհետև իրապես բարդ և շերտավոր թեմա է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես։